Հայաստան, Երևան, հանրային հեռուստաընկերություն, բարի երեկո, մենք ազատ գոտում ենք երկուշաբթի ուրբաթ ճիշտ այս ժամին, միացեք առաջինին մենք ներկայացնում ենք հետաքրքիր պատմություններ ու դեպքեր, որ պատահում են և մեր շուրջն են։ Երկուշաբթի ուրբաթ ճիշտ այս ժամին միանում ենք և շնորհակալություն մեր հավատարիմ հեռուստադիտողներին, որ յուրաքանչյուր այսօրը ազատ գոտու հետ են։ Եվ չկա մի հայկական քեֆ ու ուրախություն, որ այն չուղեկցվի կենացներով, և երբ սեղանի շուրջը նույնիսկ երկու հոգի են և գինու գավաթներով են, արդեն կենացները պետք է հաջորդեն մեկը մյուսին։ Մի խոսքով, այսօր մենք խոսում ենք հայկական ավանդական կենացների մասին։ Հայկական ավանդական կենացներ, խորը և իմաստալից, հայկական ավանդական կենացներն ու դրանց բացատրությունը, քննարկում են հայ կենացասացներն ու Մարգար պապը, որտեղից են հայ կենացները և որն է Կովկասյան սեղանի ամենատարածված կենացը։ Եվ այսպես սիրով տաղավար եմ ուզում հրավիրել ազգագրագետ Քնարիկ Միրզոյանին, ով ազատ գոտու տաղավարում է, համեցեք։ Բարև ձեզ Տիկին Միրզոյան, ուրախ ենք ձեզ տեսնել ազատ գոտու տաղավարում և այսօր մենք խոսում ենք կենացների մասին, հետաքրքիր է, ինչ է նշանակում կենաց և որտեղից է սկիզբ առել հայկական ավանդական կենացները։ Ուրեմն շատ հաճելի է, որ ձեր եթերը նույնպես անդրադարձ է կատարում ազգային սովորույթներին և հիմա ես, քանի որ թեման այդպիսին է, ես կներկայացնեմ, թե ինչ խորհուրդ է կրում իր մեջ կենացը։ Կենացը մեր նախնիներից եկած սովորություն է, որը պահպանվել է կարծես թե մեր արյան հետ միասին և մինչև այսօր դա պահպանվել է կատարում է և ինձ թվում է դա շարունակաբար կտևի մինչև քանի դեռ գոյություն ունի հայ ազգը, այդ արարողությունը, այսպես ասած, տեղի կունենա մեր խնջույքների, տոների և ցանկացած տոնակատարությունների ժամանակ։ Կենացը դա բարի մաղթանք է յուրաքանչյուր ընտանիքում, թեկուզ հյուրընկալությունների ժամանակ, երբ որ հյուրեր են ընդունել հայկական օջախներում, անպայման սեղանի շուրջ այդ բարի մաղթանքները տեղի են ունեցել և դա հետագայում ընդարձակվելով տարբեր տոնախմբությունների, միջոցառումների, հավաքների, տոնական հանդիսությունների, հարսանեկան արարողությունների ժամանակ դա պահպանվել է, քանի որ առանց բարի խոսքերի, բարի մաղթանքների հնարավոր չէ իրականացնել ազգային ինչ-որ տոնակատարություն։ Շնորհակալություն։ Մի բան էլ նշեմ, որ կենացը ընդունված է եղել ոչ միայն հայերի մոտ, այլ Կովկասյան տարածաշրջանի բոլոր ազգերի մոտ դա բնորոշ է, բայց մենք ունենալով մեր ազգային դեմքը, նկարագիրը, առանձնահատկությունները, դա կարծես մի յուրովի ձևով է պահպանվել և մինչև այսօր էլ պահպանվում է և շատ լավ սովորություն է, այսպես ասած։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, կենացներ, ինչ է կարծում, ավանդությունը ինչ է ասում, կենացներ խմում են միայն հարսանիքի կնունքների ծնունդների ժամանակ, հետաքրքիր է, դուք տանը, հետաքրքիր է, ձեր ընտանիքով երբ նստած եք, ամենօրյա ճաշի սեղանի ժամանակ կենաց ասում եք։ Չէ, դե ամենօրյա դա պարտադիր չէ, դա կարող է լինել նոր տարվա տոնակատարության ժամանակ, կամ հյուրերի ընդունման ժամանակ, կամ երբ որ հաճելի առիթներ են լինում ընտանիքում, կարելի է ցանկացած պահին կարելի է բարի մաղթանքներ հղել մեկը մյուսին և ինձ թվում է այդտեղ ես ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Կարելի է բարի մաղթանքները միշտ և ցանկացած փոքրիկ նույնիսկ սեղանի շուրջ հավաքված արարողության ժամանակ տարել։ Շնորհակալություն։ Եվ ո՞րն է ձեր ամենասիրելի կենացը։ Նայած որ միջոցառման ժամանակ։ Բարով տեսանք, հա։ Բարով տեսանք։ Շնորհակալություն։ Եվ որպեսզի ամեն երեկո լինենք յուրային սեփական կենացների ժողովածուն հրատարակած Լևոն Հովհաննիսյանն այս կարգախոսն է զետեղել գրքի շապիկին, իսկ բովանդակության մասին կպատմի հենց ինքը գրքի հեղինակը։ Տաղավար հրավիրենք Լևոն Հովհաննիսյանին։ Բարև ձեզ պարոն Հովհաննիսյան, ուրախ ենք ձեզ տեսնել ազատ գոտու տաղավարում։ Եթե կենացների գիրք գրվում է, դա նշանակում է, որ մենք ունենք հարուստ կենացների հավաքածու։ Հետաքրքիր է նախ կենացների մասին խոսեք։ Դե հարուստ չէ կենացների հավաքածուն իմ, բայց դա պարզապես իմն է, ինչպես ասած հոբի է դա իմ մոտ, ընդամենը մտքովս անցավ, որովհետեւ մի օր որոշեցի, գրեցի, ընկերական շրջապատում բավականին նորմալ ընդունվեց, իհարկե կատակի մասը հանած, հետո այդպես շարունակեցի։ Ձեր մտքերն եք զետեղում, թե այն ինչ որ տարբեր տեղերից կարող եք կենացներ լսել եւ գրել։ Ոչ, միայն իմ մտքերն են։ Իմ այդ փոքր բրոշյուրի մեջ միայն իմ մտքերն են, այն ինչ որ ես եմ մտածում։ Ասենք մոտավորապես այսպես, ըստ Լևոն Հովհաննիսյանի, չէ՞ որ ցիտում են կենացը եւ միանգամից ասում են, մոտավորապես այդպես։
Չէ։ Կենացներ ասելուց պետք է ցիտենք ձեզ, պարոն Ոչ, Հովհաննիսյան։ ինչ պարտադիր է։ Ինչ պարտադիր է, շնորհակալություն։ Հեղինակային իրավունքին չեք խախ։ Եվ այդտեղ ձեր 1-2 կենացներից կասեք, որոնք հենց մտքային առումով ձերն են եղել։ Մտքային։ Այսինքն ձեր կենացներից։ Դրանք գրեթե բոլորն էլ իմ կենացներն են։ Բոլորից չէ, դրա համար եմ ասում, ձեր կենացներից ընդհանրապես։ Կենացը ասեմ ամբողջ։ Դե ես ամբողջ հոգով ցանկանում եմ, որ մեր հայ ժողովրդի համար նորը լինի միայն բարի, վերջը լինի միայն չարի, հրդեհ ու բոց միայն սրտում, կյանքում լինեք միայն խնդում, ինչքան էլ ցուրտ, էլ չմրսեք, ինչքան էլ մութ, էլ չտխրեք, դժվարությունից չընկճվեք, ուրախությունից չգժվեք, արցունք միայն ուրախության, ապրեք հանուն երջանկության, նպատակներիդ միշտ հասնեք, մեկ էլ ինձ չբամբասեք, թե բան ունեք, դեմս ասեք։ Շատ հետաքրքիր կենաց է։ Հետաքրքիր է, որ սեղանի շուրջ այդպես սկսում եք, հետաքրքիր է, ռեակցիան ինչպեսին է, որովհետև ամեն դեպքում դա ձեր մտքերն են եւ առաջին անգամ է այս բովանդակության կենաց։ Ռեակցիան բավականին դրական է մինչև վերջի հատվածը։ Վերջի հատվածը ընկերական շրջապատում լավ է ընդունվում, բայց ասենք տեղեր կան, որտեղ մի քիչ ոչ այդպես։ Իսկ հեղինակային իրավունքները օրինականացրել եք պաշտպանված։ Ես դա հրատարակելուց օրինականացրել եմ, այդպես ասեմ։ Ճկուն քաղաքականություն կենացների ասպարեզում։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Դեռ կհասցնենք ձեզ հետ խոսել եւ հիմա տաղավար եմ ուզում հրավիրել Մարգար Պապիկին, ով նույնպես այսօր ազատ գոտու տաղավարում է, վստահ եմ կենացների հետ կապված Մարգար Պապիկը շատ բաներ ունի ասելու։ Համեցեք այստեղ։ Խնդրեմ վերցրեք բարձրախոսը։ Այսօր ես մի կենաց կասեմ։ Բարով տեսանք Մարգար Պապի։ Ինչ կասեք կենացների մասին։ Ինչ կասեմ, ինչ պետք է ասել, կենացները ինչ որտեղ գովեստի խոսքեր են, բայց եւ ինչ որտեղ մտքից եղած, մտքից առաջացած խոսքեր են, որ իսկապես ցանկանում ես դիմացինի կամ կենացի տիրոջը։ Նու կենացները ինչ որտեղ մանավանդ հարսանեկան կենացները համարյա կարելի ասել հերթականությամբ, այսինքն հերթը չպիտի խախտվի։ Եկանք հասան կենացների հերթականությանը։ Հերթը չպիտի խախտվի, սկզբից բարեգալուց, նրանց հետո ծաղիկներ, ծնողներ, հարազատներ, հերթականությամբ այդ է շարունակվում է։ Եվ կենացները ասելու ժամանակ պետք է ասես այն բառերը, այն խոսքը, այն միտքը, որ ինչ որտեղ սազի դիմացինին կենացի տիրոջը։ Այսինքն ամեն մի կենաց ամեն մարդու հանդեպ ինձ թվում է չի կարելի ասել, ոչ թե չի կարելի ասել, նու չես էլ ձգտում եզիվի ասես, ասում ես այն ինչ որ համապատասխանը տվյալ մարդը, այսինքն իր աշխատանքը, իր մարդկային բնավորությունը, իր բարեկամասիրությունը, մի խոսքով բարի խոսքերը, բարի կամքը ամեն ինչը տեղադրում ես եւ կենացից ելնելով ավելի ծաղկացնում ես, որպեսզի ինչ որտեղ գոնե դուրեկանը լի լսողներին, այսինքն սեղանակիցներին։ Շնորհակալություն Մարգար Պապիկին։ Մարգար Պապիկ, կենացներ ասելիս հետաքրքիր է, կան ինչ-որ կենացներ, որոնք դուք ձեզ համար ֆիքսել եք եւ դրանք ամեն անգամ ասում եք, որովհետեւ դրանք դեռ ոսկե կենացներն են, ինչպես ասում են։ Ես չի ասի, ուղղակի նոր ասեցի, կան կենացներ, որ պարտադիր ասում եմ միշտ, մանավանդ հարսանեկան, ասինքն ծաղիկների հանդեպ, եթե նորապսակների հասցեին։ Այդ բան, այդ խոսքերը, այդ բառերը չի, ուղղակի կենացը ասում է, բայց բառերը տարբեր մարդիկ, տարբեր, էլի եմ ասում, տարբեր դիմացինի հասցեին, տարբեր ձևի են արտահայտում, թե նայած ով է ասողը, ինչպիսի ծաղկացնում է, ինչ բարձր խոսքերով իսկ մեկում, բայց ընդհանրապես հարսանիքի մեջ կարելի նորից եմ կրկնում, համարյա հերթականությամբ է գալիս, բայց բառերը ասողից է կախված եւ ինչ որտեղ տվյալ մարդու կենացի տերոջից է կախված։ Օրինակ հարցի արտաքինից կախված է կենացի բովանդակությունը, Մարգար Պապիկ։ Չէ, չի կարելի ասել, բայց եւ այնպես ընդհանրապես ես ուզում եմ ասեմ, որ պարտադիր չի, ասենք հարսանիքից մի խոսքով կոպիտ ասած դուրս գանք, տվյալ մարդու կենացն, ասենք ինչ-որ մի մարդու կենացը, ասենք ծնունդա բանեսկում են, կնունքը բանեսկում են, եւ ցանկանում ես ասել այն ինչ որ գուցե եւ սեղանակիցները չգիտեն, այնպիսի մարդկային լավ բնավորության տեր մարդը, բայց ոչ բոլորը գիտեն, դրա համար կենացի մեջ նշում ես ավելի հասարացնելու համար ավելի ինչ որտեղ հասկացնելու։ Այդ թե որտեղից է եկել PR ասվածը, դեռ այն ժամանակվանից սեղանի շուրջ մարդուն PR են արել կենացի տեսքով, այ օրինակ Աշոտը, հրաշալի մարդ է, եւ այսպես գովերքելով եկել է։ Ձեր ամենասիրելի կենացը ո՞րն է։ Որ ձեզ համար հարազատ է եւ անկախ ամենի սեղանի շուրջ միշտ
պարտականություններից ամենասիրելին ինձ թվում է կյանքում վերցած նորապսակների հասցեինը, որ ասում ես ամենաքաղցր խոսքերը։ Նորապսակների համար, որ բաժակ ես բարձրացում, նորապսակների համար կենաց ես բարձրացում։ Այդ ամենաքաղցրն է։ Շատ տարբեր նորապսակների հասցեին ուղղված կենացներ կան։ 1 րոպե ձեզ կլսենք, կասեք այդ մեկը լսենք։ Տարբեր ոնց կարելի ասել, ես չեմ կարող ասեմ տարբեր, ուղղակի։ Ձեր ուղղակի նորապսակների կենացը ո՞րն է, կասեք։ Ну, զույգերի կենացն է, այդ եմ ասում, էլի։ Զույգերի առաջին բաժակը, որ զույգերի հասցեին ասում է, այդ է, ինձ թվում է, ну, դա արդեն ինչ ձևի բառերով կարտահայտես, ինչ ձևի մտքերով իսկ կոմենքում, այդ արդեն կախված է տվյալ մարդու ասելուց։ Ծափարենք Մարգար Պապիկին։ Պատկերացնենք այստեղ հարսը եւ փեսանեն եւ Մարգար Պապիկ ձեր օրհնությունը եւ ձեր կենացը նաեւ կարելի է օրհնություն համարել, խնդրեմ։ Կենաց առաջինը իրանց կենաց հաջողություն է ցանկանում ընդհանուր կյանքում մեզ կոմենքում, նրանից հետո ամենաբարի խոսքերով արտահայտում ես ինչքան որ կարող է։ Ուղղակի սեղանին ուրիշ ձևի ալնում, ստե մի քիչ գուցե ես չեմ կարող տեղը բերեմ։ Բաժակն է պատասխան։ Սեղանուն ասելու ուրիշ ձև ես ստացում։ Հասկացա, Մարգար Պապիկը իրական կենաց ասած է, այլ ոչ թե այսպես պարզապես էքստրոմ։ Պիտի հարսը փեսան լինի, որ տեսնես, ես միանգամից բացվի մտքի խրիչքը։ Ինչ կասեք, պարոն Հովհաննիսյան։ Եթե բաժակները լիներ, կարելի էր։ Դե լից խմենք, չէ՞, որ sense մի հատ հետաքրքիր արտահայտություն կա, եւ հանդիսատեսից մարդ կա ուզում է խոսել, բարի երեկո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Կովկասյան ժողովրդի մոտ շատ տարածված են կենացները, բաժակաճառերը, նույնիսկ ինչպես նշվեց, հենց այդ հերթականությունն էլ կա, բարի գալուստը եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ ասել մեզ համար, երիտասարդներիս համար, եթե օրինակ մեր ընկերոջ ծննդյան օրն է, մենք կարող ենք ասել երգիծական բնույթ ունեցող կատակ կամ առակ բաժակաճառեր, որից ես կուզեի ներկայացնել այսօր այստեղ, կասեի։ Այո։ Ուռա, ոտքի կանգնեք, ձեր անունը։ Ռուզաննա։ Ելույթ է ունենում Ռուզաննան, կենաց ասած։ Շնորհակալություն, Ռուզաննա, լսում ենք։ Առակ բաժակաճառ, առակ կենաց։ Ուրեմն մեկ անգամ առուց արքան իր մոտ է կանչում մնացած կենթանիներին եւ բաժանում է, ասում է գեղեցիկները մի կողմ, խելացիները մի կողմ։ Եվ որքան էլ տարօրինակ լինի, մեջտեղում մնում է կապիկը։ Ոչ։ Երբ առուց արքան հարցնում է, ինչու ես դու մնացել մեջտեղում, կապիկը պատասխանում է, հո չեմ կիսվելու։ Շնորհակալություն։ Առակը ինչ ցուցաներ Ռուզաննա։ Դե պատկերացնենք մեր հոբելարին, որ հայտնված է նույն տեղում, հյուրերը մի կողմ են, ինքը հենց մեջ տեղում է նստած։ Դու այդ կենաց ասում ես եւ պրավալես ենթարկում ծնունդը, հասկացանք, Ռուզաննա, դա կենաց չի։ Դա պրավալես ենթարկում կենացը։ Մարգար Պապի։ Մեկ ուրիշ է ասեմ, որ հոբելարին։ Մեկ ուրիշն է։ Մարգար Պապի, որ այսպիսի պրովոկատորներ են հայտնվում սեղանի շուրջ, ինչ եք անում, որպեսզի հարցը լուծվի։ Հա՞։ Մի հատ կենաց Ռուզաննային, հա, որ պետք է լինել համեստ։ Հիմա երկրորդը որպեսզի չհուսահատվի մեր հոբելարը իրեն լավ զգա։ Ուրեմն ասում ենք, երբ որ մարդը լավ նկարում է, լավ տաղանդավոր է, ուրեմն Աստված համբուրել է նրա ձեռքերը։ Եթե մարդ լավ գեղեցիկ բանաստեղծություններ է գրում, ուրեմն Աստված համբուրել է նրա միտքը։ Խմենք մեր հոբելարի կենացը, որ ոչ մեկ չգիտի, թե Աստված որտեղ է համբուրել։ Այսինքն նա այնքան բազմաշնորհ է։ Վայ Ռուզաննա, ինչ խորը միտքեր ձեր ասածը, շնորհակալություն։ Ֆենոմեն։ Ֆենոմեն։ Ռուզաննա, ես վստահ եմ, որ դուք ինչ եք մասնագիտությամբ։ Հայ բանասեր։ Բանասեր, վստահ եմ թամադայի գործը, այսպես թե այնպես, ինչպես ասում են, հացի փող կունենաք, ծափարենք Ռուզաննային։ Շնորհակալություն։ Եվ ինչպես ենք այսօր մենք վերաբերվում կին թամադաներին, այ հետաքրքիր այն մարդիկ, ովքեր կինն է կենաց ասում, այսինքն դա ընդունված է եղել մեզ մոտ։ Հնում։ Խնդրեմ, Տիկին։ Հին ժամանակներում ընդունված չի եղել, որովհետև դա վերագրվել է ավագներին, հատկապես տղամարդներին, իսկ ընտանիքի գլուխ միշտ եղել է տղամարդը, ղեկավարը հանդիսացել է տղամարդը ավագներին, եթե տանը կա մեծահասակ պապ, ուրեմն պապը, այսինքն առաջնորդը, հա, տան առաջնորդը։ Եվ կանայք ընդհանրապես, դու գիտեք, որ սովորություններում ընդունված է եղել հայկական ավանդույթներում, որ նույնիսկ հարսանեկան արարողությունների ժամանակ նրանք իրավունք չունեին տղամարդկանց հետ միասին մի սեղանի շուրջ նստելու։ Եվ բնականաբար այդ կենացներից նրանք օգտվել չէին կարող, այսպես ասած, եւ տղամարդիկ էին հիմնականում կենացները կատարում։
Հետո այս մեր ժամանակներում գենդերային հավասարության շրջանում, ինչպես տեսնում եք եւ բոլորս ականատեսենք, որ այդ հավասարությունը կարծես թե այդտեղ էլ է ներթափանցել եւ կանայք ազատ կարող են իրենց հոգու սրտի ցանկացած բարի մաղթանքը տալ երիտասարդներին կամ ասենք նայած ինչ առիթով է։ Այսինքն կանայք ցեցին ոչ միայն տղամարդուն տանը մի սենյակում խրատներ տար, այլ նաև այս դեպքում արդեն սեղանի շուրջ Մարգար պապը միանգամից համաձայնվեց, սեփական մաշկի վրա է երևի զգացեց, ապարենք Մարգար պապի։ Եվ հիմա սիրով ուզում եմ տաղավար հրավիրել կին Թամադաներից, քանի որ խոսք գնաց, եւ կին կենաց ասածներից Անահիտ Թամադան է այսօր մեզ մոտ ազատ գոտում։ Բարև ձեզ Տիկին Անահիտ, ուրախ ենք ձեզ տեսնել ազատ գոտու տաղավարում եւ ինչպես տեսնում եք կրտսեր գոլեգաները վաղուց արդեն պետք է մուտք գործեն որպես կին Թամադա ասված եւ ձեր խոսքը կապված կենացների հետ։ Նախ ողջունում եմ ձեր ծրագիրը, ասեմ որ բավականին մեծ լսարան ունեք։ Եկեք մի հատ ծափահարությունները ողջունենք այս ամբողջ աշխատակազմին եւ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն ասեմ հետևյալը, ես երևի արդեն 5 թե 6 տարի ունեմ այս փորձը, ասեմ որ իմ բոլոր հարսանյաց հանդեսների եւ ցանկացած միջոցառումները հաջողված են։ Եկեք այս ամեն ինչը վերացնենք, կին, տղամարդ եւ այլն, ուղղակի իմ կյանքում եղավ մի անգամ դեպք, մի անգամ չէ, շատ դեպքեր, երբ որ մի տղամարդ հարսանյաց հանդեսի ժամանակ, ու վերջում, փեսայի հայրն էր, մոտեցավ ասեց Անահիտ ջան, արդեն 60 տարեկան եմ, ասեմ սկզբից նա համաձայն չէր, որ կինը վարեր իր տղայի, հարսանիքը, մոտեցավ վերջում ասեց Անահիտ ջան, 60 տարեկան եմ, այսքան ժամանակ չկար, որ կրիկը կենաց ասել, ես խմեի, ապրես, մերսի։ Պատկերացնում եք։ Եվ կենացների մասին, եթե խոսքը գնում է կենացների մասին, փառք Աստծո, այսօր համակարգչային, աշխարհ այնքան մեծ է, որ մի հատ մատի փոքր շարժումով մի աշխարհ այսպես կենացներ եւ աֆորիզմներ, բարեմաղթանքներ, մեր աղջնակն էլ ասած, մեր աղջիկը կարդում եւ անգիր է սանում, իսկ ինչ է կենացը, եթե իմ վերլուծությամբ, իսկ թվում է կենացը դա սրտի ցանկություն է, որ միանգամից փոխանցվում է ուղեղին, դե քանի որ ուղեղը որպես օրգան, ամենախելացին է որպես օրգան, դասավորում եւ վերադասավորում է մտքերը, փոխանցում է լեզվի եւ խոսքի միջոցով հասանելի է դառնում բոլորիս կենացները։ Շնորհակալություն Տիկին Անահիտ բացատրելու համար եւ հետաքրքիր է ձեր ամենասիրելի կենացը, որ ուրեմն դա ձեր մտքում է եւ դուք սիրում եք այդ կենացը ասել եւ ձեր սիրելի մարդուն նվիրում եք այն։ Սիրելի մարդուն, ուրեմն սիրելի մարդուն նկատում եք հարազատ։ Ուրեմն ասեմ այսպեսի մի բան, ուրեմն կան կենացներ, որ վերցնում ենք եւ համակարգչից կարդում ենք եւ կան գրքեր, եւ կան խելացի եւ իմաստուն մարդիկ, ովքեր գրել են, կենացները, բայց ասեմ մի հետաքրքիր կենաց, որ միշտ լայն արձագանք է ունենում, մի անգամ ինձ ընկեր պատմեց, ասեց Անջան, գիտես, այսպեսի մի պատմություն է եղել եւ սա ես վերցրեցի որպես կենաց։ Ուրեմն ասում են Տատիկ պապիկների կենացի մասին է, ուրեմն ասում են Գավառում մի հարամյա տատիկի ծննդյան օր է եղել, հրավիրել են գավառցի, այսինքն քյավառցի, լավ, սենց այսպես ժողովրդական լեզվով, քյավառցի մի շատ ճանաչված եւ մեծահարուստ ինչ-որ մեկին, սա էլ վերեկացել, բաժակը վերցրել, ասել Տատ ջան, ծնունդը շնորհավոր լինի, այ որ դու 100 տարեկան ես, այս $100 քեզ նվեր, այ որ կլինես 200 տարեկան, ես քեզ $200 կտամ։ Տատիկը եղավ 200 տարեկան, Տատն էլ ասել է, այ բալա ջան, բա դու այդ վաղտ կլնես։ Անահիտ, մենք վստահ ենք, երբ դուք կենաց ասում եք, ձեզ ուշադրությամբ լսում են, որտեվ այս պայն դուք ուղղակի խոսում եք, օրինակ Մարգար պապը բարի ժպիտով նայում էր ձեզ, ելուր թե մնաց հարսանիքները չվստահ են։ Ձեր կենացը, պապիկ եւ տատիկների կենացը։ Շնորհակալություն, իդեմս Մարգար պապիկի։ Այդ կենացների հերթականությունից խոսք գնաց, այ հարսանիքների ժամանակ պարզ էր այդ հերթականությունը, իսկ կնունքների ծնունդների ժամանակ կա որոշակի հերթականություն։ Դե սորաբար, երբ որ ես նոր սկսել էի, այսպես մուտք գործել ես ասպարես, ուրեմն այն աստիճան էի խառնում կենացները սկզբից մինչև վերջ, որ հետո երբ որ տեսա այդ զայնագրությունը նայում եմ, երևի 30-40 րոպե լացում է ճիշտն ասած, որովհետև վերջից սկիզբ եւ այո, կան կենացների դասավորվածություն, դե բոլորս էլ անգիր գիտենք, առաջին կենացը բարով տեսանք, ցանկացած առիթի դեպքում հարսանյաց հանդեսի ժամանակ սկսում ենք հարսփեսա ծնողներ, մի խոսքով, չէ, կան հերթականություն, ինձ թվում է համահունչ առիթին։ Իսկ եթե չեմ սխալվում, ռուսների մոտ սկզբում խմում են ծնողների կենացը եւ հետո վրացիների մոտ են խմում ծնողների կենացը առաջինը, որ հետո չմոռանան։ Հետո չմոռանան։ Այո, որ հետո չմոռանան։ Ինչ որ բան ունեիք ավելացնելու Տիկին Միրզոյան։
Ես կարծում եմ, որ դա ավելի շատ թամադայի գործնեությունն է, հա, այսպես ասած կենացների ոլորտում եւ բացի կենաց ասելուց նաեւ թամադայի դեր է, այսպես ասած կատարում, որը որ շատ ողջունելի է։ Կին թամադա ունենալը հարսանեկան արարողությունների կամ մեծ տոնակատարությունների ժամանակ դա եւս Իսկ բաբա փեսան փախնի կին թամադայի հետ հետո հանկարծ հարսանեկան արարողության ժամանակ։ Բախտը դեռ չեմ ունեցել, այդ բախտը դեռ ինձ չի։ Բախտը շատ դավերացված է Անահիտ։ Եվ հետո ասում են Սևակը, հա, բախտ բերելս որն է, այն ձեռք են բերում։ Չմոռանանք։ Շնորհակալություն։ Մարգար պապի ձեզ էլ մի բան հարցեմ եւ արդեն անցնենք առաջ։ Այ հետաքրքիր է միջավայրը կապ ունի կենացների բովանդակության հետ կապված, այսինքն թե ինչ միջավայր է, այսինքն թե լսարանը ինչպիսին է։ Ինձ թվում է այո, միջավայրը, այսինքն ինչ շրջապատում ենք, ինչ դիվի մարդիկ են նստած, ինչ որտեղ կապ ունի։ Կամ ժամանակ ալնում, կամ տեղ ալնում, որ սեղանի նստածեցնում, չես էլ ցանկանում ասել, կամ ասում ես կարճ ես ասում, բայց տեղ կա, սեղանի կա, մարդկության շրջապատում կա, որ բառեր ինքնստունքյան գալիս են ամենաբարձր գովեստի բառերը։ Շնորհակալություն։ Իդեր մենք կհասցնենք խոսել եւ հիմա սիրով ուզում եմ տաղավար հրավիրել Թամադա Գագիկին, ով նույնպես այսօր գտնվում է Ազատ գոտու տաղավարում եւ նրա հետ նույնպես խոսենք կենացների մասին։ Համեցեք Գագիկ։ Բարի երեկո, ուրախ ենք ձեզ տեսնել Ազատ գոտու տաղավարում։ Այսօր խոսում ենք կենացների մասին։ Ինչպես եք սկսում առհասարակ ձեր կենացները։ Սովորաբար կենացները սկսում են բարով տեսանքից, բայց ես ուզում եմ առիթից օգտվել, շնորհավորել տաղավարումներ կա, նաև մեր մայրաքաղաքի, հանրապետության եւ աշխարհասփյուռ հայուհիներին, կանանց միամսյակի, ասլեթե գարնանային հրաշք տոների արժևորման մտքով միանգամից իմացա որտեղից սկսի ծափարենք արժևորման գովեստի եւ մեծարման այս հրաշք տոները հարգելի կանայք, աղջիկներ, մեր հանրապետության աշխարհասփյուռ եւ հանդիսասրահումներ կա գտնվող շնորհավորում եմ բոլորիդ եւ ցանկանում անձնական գործնական հաջողություններով ոչ թե հագեցած, այլ գեր հագեցած տարի։ Շնորհավորի։ Շնորհակալություն։ Այդ նույն միտքը կենացի տեսքով ինչպես կլինի Գագիկ։ Ես սովորաբար չեմ սիրում հանգավորումներով ինչ որ տենց կենացներ, չնայած 1-2 տարբերակ ունեմ իմ հեղինակային։ Ես շատ եմ սիրում, երբ կենացը ասում ես հենց այն պահին, երբ որ գալիս է հասնանում է կենացը ասելու պահը, ոչ թե հատուկ ես հիմա Սևակից, ես հիմա Շիրազից կամ Թումանյանից, ես հարգում եմ բնականաբար մեր մեծերին, բայց հարսանեկան երեկոն կամ մեկ այլ միջոցառում ասմունքի երեկոյի վերածել պետք չի։ Ամենաճիշտը քո մտքի եկածը, եթե դու ունես մտքի լուրջ թռիչք, կարողանում ես իմպրովիզով վարել, խոսել, ապա դու իրոք որ իսկական թամադա ես, ոչ թե ձեռքբերովի կամ սրանից վերցրած կենացներով ես վարում, քո սեփական մտքին ես ապավինում, մտքի ճկունությանը եւ քո մոտ ավելի գեղեցիկ եւ ինքնատիպ է ստացվում։ Ոչ, բայց ես անպայման կընթերցեմ։ Տեսնում եք Լևոն, ձեզ ռոպագանդում են, գովազդ են կան, որպեսզի ձեր բրոշուրները վաճառվի։ Եվս ձեր կենացներից կարող եք ասել, որոնք օրինակ երբ լավ մթնոլորտ են, որ բոլորը գինովցել են արդեն այսօր պահա ուսումնացել, այդ մեջտեղի հատվածում ինչ լավ կենաց կառաջա։ Եթե գինովնում են արդեն կենացները ավելորդ են, ինձ թվում է։ Լռում եք, հա։ Ես այո։ Կենացը ասում եմ ինչև երբ լուրջ են լինում։ Լավ, երբ որ լուրջ ենք, միջև գինովնալը։ Ինչ բնույթի կենաց կնախընտրեիք։ Չգիտեմ, այսինքն ձեր էլի մի հանճար, օրինակ նախորդը շատ բավական գեղեցիկ էր եւ հետաքրքիր։ Մեր դեպքում կարելի է ինչ մեր գեղեցիկ սերը կենացը խմել, մի երևույթի կենաց, որը բիբլիական ժամանակներից սկսած խեղճ Ադամի գլխին պատուհաս է եղել, կողոսկրից զրկել է, քիչ է դեռ ինչ որ թթու խնձորի պատճառով դրախտից արտաքսել է տվել, բայց չնայած դրան այն կյանքի արարման սկիզբ է, որը միաժամանակ կարող է լինել մեղմ, կենարար զեփյուռ կամ հզոր ավերիչ փոթորիկ, ծարավից տանջվողի համար մի կում ջրի նման ցանկալի կամ կործանար ջրեղեղի նման ատելի։ Այն կարող է իր մի խոսքով պոետին ոգեշնչել անմահ դարեր ապրող ստեղծագործության կամ հասցնել ինքնասպանության։ Եվ այդ երևույթի անունն է իհարկե կին։ Ուրեմն կանանց կենացը խմել։ Չասեց վերջում այդ երևույթի անունը կին, Լևոն, շնորհակալություն։ Եվ ամենագլխավորը Անահիտ այդ պայն այսպես շատ ուշադիր հետևում էր, էլի, եթե մի ավելորդ բան հակառակ եւ պատասխան կենացով պիտի հարված գար։ Չէ, խոսքով ապայման հաճելի։ Ասեմ, քանի որ կնոջ մասին էր խոսքը, ասեմ որ այ
կանայք եւ աղջիկներ, հա, դահլիճում շատ կան։ Շատ սիրում եմ, հա, այս կենաց այսպես ասել, միշտ ասում եմ մեր տղամարդկանց, մեր հայ տղամարդկանց, սիրելի տղամարդիկ, եկեք շատ բարձր գնահատենք մեր հայ աղջիկներին եւ հայ կանանց, որտեղ նրանք երբ թե ամբողջ աշխարհի մասշտաբով ամենաարժանին են, որովհետեւ ռուս կանայք ասում են տղամարդը նման է գորգի, եթե նրան լավ փռես, այ մի 20 տարի վրայով կգնաս ու կգաս։ Շնորհակալություն։ Մարգար կապի համաձայն եք այդ մտքի հետ։ Այո, ինչ որ տեղ կարելի է համաձայնվել։ Այ հետաքրքիր է, երբ սեղանի շուրջը մեկը կենաց է ասում, այստեղ կենացակռիվ լինում է, որ մեկը մյուսին կենացներով այսպես հետաքրքիր մի բանավեճի լինի։ Մի բան է ուզում ավելացնել, որ երևի թե ռուս կանանց մտածելակերպը այլ է, հայ կանանց մտածելակերպը այլ է, եւ ինձ թվում է, որ հայ տղամարդը երբեք թույլ չի տա գորգի կարգավիճակում լինելու, որպեսզի կինը ինչպես ուզենա, այնպես գնա գա։ Նա ունի իր հայկական մոտեցումը, ավանդական, այսպես ասած, տղամարդկային կարգավիճակը եւ հայ կինն էլ ինչ որտեղ երևի թույլ չի տա ամուսնուն իջեցնելու այդ Շնորհակալություն եւ Առաքինի հայուհի, բրավո։ նաեւ լսում ենք ձեզ, սիրո, բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի ժողովուրդ։ Մի բան է անպայման ուզում ասել, այստեղ բարձրաձայնել։ Նախկինում կենացները ոնց են եղել։ Թամադան նախ ընտրվել է սեղանապետը հավաքույթի ժամանակ, երբ որ խնջույքը սկսվել է, ի սկզբանե ամեն մեկը մի արտահայտություն արել է, բաժակա բարձրացրել։ Նախ դժվար է առանց բաժակի ասեմ կենաց ասելը, հիմա դժվար անում եմ, ես դրա համար եմ դժվարանում։ Ամեն մեկը որևէ կարծիք արտահայտել է եւ ընտրվել է սեղանապետ։ Բոլորը համաձայնվել են։ Եղել է նրա համար, որպեսզի ասենք թե կենաց բաժակ են բարձրացրել ներկայացնելու, ասենք երկու կողմանի հարսանեկան խնջույքի ժամանակ խնամիներին մեկը մյուսին ներկայացնելու, ծանոթացնելու առիթ է եղել, որպեսզի կարողանան ծանոթանալ։ Ու նաև ուզում եմ, որպեսզի շատ չերկարացնեմ, տեսնում եմ, ասենք մարդիկ կան, որ ուզում են նորից կենացնել առաջարկել, ես մի շատ սիրելի կենաց ունեմ, ու ես շատ եմ եղել սեղանապետ, շատ առիթներով եւ հիմա ստեղ իմ ծանոթները որ տեսնեին, ես հիմա չեմ խոսում, շատ կնեղանային ինձանից։ Իմ սիրած կենացն եմ ես ուզում ասել։ Սիրելիները, սեղանակիցներ, թող ցանկանում եմ ձեր ամեն մի ապրած օրը լինի հիշարժան, եւ այսօրվա խնջույքի եւ ձեր ամեն ապրած օրը։ Շնորհակալություն։ Եվ հիմա զրույցը շարունակելով տաղավար եմ ուզում հրավիրել Գուլումյան Տիգրանին, ով ազատ գոտու տաղավարում է։ Բարի երեկո Տիգրան, այսօր խոսում ենք կենացներից, լսում եք քննարկումը պատրաստված այսպես միանգամից եկաք, էլ հարց չտամ, միանգամից կարող եք ասել։ Ինչ ասել։ Ձեր դիտարկումը այսօր կենացներից ենք խոսում։ Նախ ես ընթացքում լսում եմ զրույցը, ուզում եմ մի կարևոր բան ասել։ Այսօր հոնարարով հրավիրված թամադա sense հասկացողություն իմ կարծիքով հանրապետությունում չկա։ Կան հանդիսավարներ։ Սա հանդիսավարություն է։ Թամադան ինքը իրանից ել ավելի բարձր արժեք երևույթ է հանդիսացել մեր ավանդական թամադայական ոլորտում, բանականման նրանում, որ ժամանակին հայկական խնջույքներում թամադանը, ինչպես ասեց, առաջարկում էին ու պարտադիր լինում էր այն մարդը, ով ավելի հեղինակություն էր, ում խոսքը ավելի ազդեցիկ էր ու մարդիկ հասարակության իրենց բարեկամների, հարազատների մոտ տվյալ թամադայի կողմից հնչած խոսքով, բարի մաղթանքով մեծարվում էին ու լավ էին զգում։ Հիմա չկա մի հանդիսավար, ես նույնպես հանդիսավար եմ, չկա մի հանդիսավար, որ երբեմն չենթարկվի պատվիրատուի առաջարկներին կամ գծագրին։ Այն ժամանակ թամադան նման իրավունք չուներ, թամադան ինքնուրույն էր եւ անում էր այն ինչ որ մտածում էր եւ այն ինչ որ հանձնարարված էր, ինքը գիտեր դա այդպես է։ Եվ այդ առումով ստեղ երբ որ կին եւ տղամարդ թամադա հասկացողությունը վերանում է, կա հանդիսավարություն։ Եւ մի բան էլ ասեմ, որ արմատապես փոխվել է ֆորման այն ժամանակվա միջոցառումների ուրախ միջոցառումների ու այսօրվա։ Ինչով է փոխվել։ Փոխվել է իր ձևով, իր մտածելակերպով, իր կազմակերպչական ձևով, մի քիչ ավելի ինտեգրվել են եվրոպական, մի քիչ ավելի ուրիշ Այսօր հարսանիքի ժամանակ թիթեռներ են բաց թողում, շատ ավելի բաներ են անում, եւ ստեղ հանդիսավարը, որը նաեւ կազմակերպիչն է, ընթացքն է տալու այս ամենը գեղեցիկ ձևով կազմակերպված անցնի։ Եվ ամենակարևորը եւ թամադայի այն ժամանակվա եւ այսօրվա հանդիսավարի ամենակարևոր գործոններից մեկը ազդեցիկ ճիշտ ռետորիկական խոսք ունենա,
Հասկացեք, կարելի է բառարանից ընտրված հազարավոր բառերով գեղեցիկ հայցի բառերով նախադասություն ասել, բայց այդտեղ չհասնի։ Կարելի է 4-5 հասարակ բառով այնպես ասես քո խոսքը, որ բոլորը համաձայնվեն, բարձրացնեն գավաթները ու Ձեր խոսքը տեղ հասավ։ Մայրության եւ գեղեցկության հրաշալի միամսյակ է եւ կարծում եմ ձեր ուղերձը փոքրիկ կենացի տեսքով կարող եք կենացը հանդիսավարությունը խոսքը ասելը պետք է լինի սիտուացիայի հանգամանքների այդ պահը երևույթ ինքը ավելի գեղեցիկ աղջիկներ քան այսօր ազատ գոտում են հավաքվել իդեմս Տիկին Անահիտի, Տիկին Միրզոյանի բոլորին ասել որ բարի մաղթանք ասել, բարի գեղեցիկ խոսքեր ասել, բայց ոչ կենաց։ Ես ամենաշատը ցանկանում եմ նրանց, որ երջանկության զգացողությունը երբեք չլքի ու միշտ իրենց կողքին զգան իրենց սիրելիներին, միշտ պատրաստ լինեն, այն զգացողության հետևողը լինեն, որ իրենց կողքին կա սար, կա ուժ ու իրանք հպարտ քայլում են այդ ուժի ներքո։ Մենք տղամարդիկ միշտ խոնարհվում ենք ու հպարտ ենք ձեզանով, սիրելի կանանց, եղեք երջանիկ։ Սա կասեմ բարի մաղթանք, որը կենաց չի։ Հասկացանք։ Տիգրան, այդտեղ ինչպես եք վերաբերում այն ժողովածուներին, որտեղ այսպես կենացներ են, որտեղ հանգերով գրված են, դուք ինչպես եք վերաբերում, այս վերցնում եք այդտեղից։ Լևոնի աշխատանքներին ծանոթ եք։ Լսում եք, Լևոնի աշխատանքներին ծանոթ չեմ, հետաքրքիր է ծանոթանամ, բայց որպես հանդիսավար նորից եմ ասում, դա պահի զգացողության հավաքական մի պահ է, երբ որ սխալ եք համարում, որ սխալ չեմ համարում, եթե դու ամենակարևորը ո՞րն է հանդիսության սրահում, որ դու կարողանաս անկեղծ լինել քո հանդիսատեսի, այս դեպքում հանդիսատեսի կամ սեղանակիցների հետ։ Երբ որ դու արդեն վերցրել ես ինչ-որ տողեր, որը սովորել ես, անգիր ես արել կամ միտքը ու դա արտահայտում ես, արդեն դու անկեղծ չես։ Կամ լավագույն դեպքում պետք է շատ անկեղծ խաղաս, որ դու անկեղծ ես։ Իսկ այս անկեղծությունն է բխում սրահում, որ երկար եք խոսում Տիգրան, մի անգամից ասեք ժողովածուներում եւ զետեղում են այդպիսի կենացներ։ Այսինքն ճիշտ է վերցնում ես, սովորում ես կոնկրետ այդ կենացները ասում ես։ Ես ճիշտ չեմ համարում։ Ճիշտ է, վայ կարճ կոնկրետ շնորհակալություն։ Ասում են 3-4 բառով շատ ավելի հեշտ է լինում։ Ինչու ճիշտ չեք համարում։ Ինչու ճիշտ չեք համարում։ Հիմա այդ էի ասում նորից։ Բայց ուզում եմ 3-4 բառով Տիգրան։ Խնդրեմ։ Նորից եմ ասում, ինչու ճիշտ չեմ համարում, որովհետև անկեղծ չի։ Անկեղծ չի։ Անկեղծ չի, Լևոն, ձեր գրածները։ Նայածում համար դա կախված է, նայած ով է քո դիմացը նստած, հիմնականում ամեն Տիգրանն է։ Չէ։ Դա նկատի չունեմ, ասենք միջոցառման ժամանակ ամեն տեղ չի, որ կարող ես ասել ամեն կենաց է։ Արդեն կախված դեմդ կին է, դեմդ տարիքով մարդ է, քո ընկերական շրջապատն է։ Դրանց կախված արդեն կենացներն էլ փոխվում են բնույթը կամ բառերը։ Իհարկե հարցի հետ կապված ես ուզում եմ ասել, նա կարող է որպես աշխատանք, որպես բանահյուսական աշխատանք, մնալ, ասենք, որպես գրքում գրված։ Մարդիկ կարող են կարդալ, կարող են ընդօրինակել, կարող են ասել, կարող են եւ չասել։ Բայց այստեղ եթե խոսքը գնում է կենացի մասին, նայած կենացը ինչպիսի միջավայրում է տեղի ունենում, այդ ինչպիսի հանդիսություն է։ Չէ՞ որ այսօրվա հանդիսությունները շատ բազմազան են։ Այո, եւ բազմաբնույթ են։ Եթե հարսանեկան արարողությունը այսօր կատարում է ինչպես թատերականացված ներկայացում, այո, հսկայական, որ ամեն մեկը իր դերը ունի, ամեն մեկը իր խոսքը ունի անելու, այստեղ մենք չենք կարող, ասենք, կարող ենք եւ օգտագործել, ոչինչ չունեմ ասելու, բայց երբ որ դա կատարվում է նեղ շրջանակներում, ասենք հարազատների կամ փոքր խնջույքների ժամանակ, այստեղ բնականաբար ինձ թվում է ցանկացած պահել պետք է դա ասվի սրտից եկած խոսքի միջոցով։ Այն ինչ որ ցանկանում ես, այն ինչ որ գալիս է տվյալ պահին, դու պետք է կարողանաս գրագետ եւ ճիշտ եւ գեղեցիկ ձևով արտահայտել։ Սա է, թե չէ վերցնել արտասանել ինչ որ մեկի գրած խոսքերը եւ համարել դա կենաց կամ բարի մաղթանք, ես դա չեմ ընդունում։ Ճիշտ եք համարում, շնորհակալություն։ Անահիտ, լսում ենք ձեզ։ Ես ոչ թե ուզում եմ հակասել կամ վիճել, ուղղակի այսպեսի մի բան կա, ես ինքս էլ ունեմ իմ սեփական խոսքերը, բազմիցս անգամ ոզնի ամսագրում տպագրվել եմ, բայց մեր գրողները, մեր բանաստեղծները, մեր Լևոնին էլ Փարկասու այսօր ճանաչեցինք, ախա Ժողովուրդ ջան, այնքան լավ են գրել, չես կարա, իրանց ասածը չասես։ Ես Փարկասու Լևոն ջան, երևի ոչ ավել ոչ պակաս ձեզանից ավել կարող եմ ասել եւ մտքերս թղթին հանձնել, բայց մեր Մի խոսքով լավ գրվածքեր շատ ունենք։ Ուղղակի մատուցել է պետք այդ խոսքը, իսկ որ Տիկին Ռոզանան ասում է, ես համաձայն եմ։ Շատ ժամանակ երբ որ հրավիրում ես ծնողներին, խոսացնում ես, մարդկանց, մարդիկ այնքան հուզվում են։ Եթե այդ պահին ուզում ես, մի հատ ինչ-որ սիրուն մի խոսք ասել, հաստատ շփոթվելու ես։ Ասենք, խոսափողով փոխանցում եմ սիրելի ծնողներ, ձեր խոսքը եւ բարի մաղթանքը։ Փարկասու լավ գրագետ մարդկանց հետ եմ շփվում, մեկ է սենց կողքից հուզված, Անահիտ ջան, ինչ ասենք։
Ինչ մանամ, այսինքն հուզվում են, հա, մարդիկ, բայց որ մարդիկ գրել են, մենք էլ անգիր կանենք, կհիշենք եւ կարտասանենք։ Մի քիչ արհեստական բնույթ է կարծես Չէ, կողմն էլի։ խոսքը մատուցիկի Ռուզանա, ուրեմն մեր ես որ սովոր ասենք թատերական, հա, հայ ֆիլմ կինոստուդիան եմ ավարտել, ռեժիսորից ասած ամբողջ կյանքում ուղեկցում է, ինձ ասում էր Անահիտ ջան, խոսքը մատուցելու ձև ունի։ Այո։ Համաձայն եք, խոսքը ավելի լավ է Սրտի խոսքը ավելի լավ է մատուցվում, քան ասենք ինչ-որ։ Նայած իրավիճակները ինչպիսին է լինում, միգուցե այդ մեջբերումները նույնպես կարիք կա այդ չողող տոնակատարությունների ժամանակ անգիր անելու եւ վերարտադրելու ոչինչ չունեմ ասելու, բայց դա որպես բանավիճություն կարող է մնալ։ Իսկ ինչ վերաբերում է տոնակատարությունների ժամանակ, պետք է մարդը բարի մաղթանքա ասի այն ինչ որ մտածում է, ինչ որ ցանկանում է։ Անգիրը ասես ինչ որ մեկին, որին որ դու այդ տվյալ անձնավորությունը շատ հեռու է դրանից, բայց դու մտածել ես, որ այդ խոսքը պետք է ասես, կամ այդ կենացը պետք է ասվի, դա մի քիչ կարծես թե համահունչ չէ, հա? Ոչ բոլորը կարող են իմպրովիզով խոսել, այդ իսկ պատճառով երբ որ միջոցառում է գնում ու բացարձակ տեղը չի լինում այդ խոսքը ասելու, այդ մտքերը հնչեցնելու։ Հաստատ չեք ասում։ Արհեստականորեն գնում ենք այն ընթացքում, որ հանկարծ տեղը գտնենք ու ասենք մտքերը, թե։ Չէ, Տիգրան ջան, ուրեմն ես օրաբար շատ սիրում եմ, երբ որ ես խոսում եմ, անկախ նրանից 2 թե 3 հոգի են, ես շատ սիրում եմ, որ լսում են ինձ։ Դե բոլորս ենք սիրում, ճիշտ է։ Ուրեմն կա, ասենք, կան մարդիկ, ովքեր նույնիսկ եթե հարսանյաց հանդեսը վերածես ասմունքի երեկոյի, նրանք կլսեն, բայց բարկասու չես արտասանելու չես։ Ոչ բոլորը կլսեն։ Օրինակ ես պատվիրատուների եմ, իրանք ինձ ասում են, որ հանկարծ պոեզիայի երեկոյի թող չվերածվի։ Թող նա լինի, թող իմպրովիզը լինի, ասմունքի Այսքան խնդիրներ կան, այսքան ժամանակ չի ներողություն, հա, ճիշտ է, դուք եք վարում։ Հա, շնորհակալություն Տիգրան։ Ես եւ Տիգրանը այդքան էլ նման չենք իրար, բայց շնորհակալություն ես եւ անցապարենք Տիգրանին, որ այսօր մեզ մոտ աղավարում է։ Եվ հիմա հրավիրենք Գոր Գինոսյանին, մասնագիտությամբ դերասան, բայց միևնույն ժամանակ զբաղվում է հանդիսավարությամբ, համեցեք տաղավար։ Բարև ձեզ Գոր, ուրախ ենք տեսնել Ազատ գոտու տաղավարում, զրույցի գրեթե վերջնամասում եք միացել մեզ եւ լսում եք քննարկում, արդեն ձեր ավելացում եւ ձեր դիտարկումները կարող եք անել։ Լսում եի քննարկումը, ես համամիտ եմ կոլեգաներիս հետ, որ այսօր չի կարելի այդ երեկույթը վերածել ասմունքի երեկոյի, չի կարելի, որովհետև ես հենց երեկ ես միջոցառման էի հարսանեկան Թամադան խորովածը ներկայացրեց այնքան, որ մնացած արդեն սառած կերան այդ խորովածը։ Խեղճ խոհարարը ժամերով չարչարվեց, հա, խորովածը համով հոտով, որ հասնի համտեսեն, այնքան խոսեց Թամադան, որ կներեք, ես սառը։ Կարող է հատուկ էր արված եղել, այդ օրվա խորովածը համով չէր։ Չի կարելի վերցնել անունները կպցնել թմկա Բերթի Արմանը, հա, ու այդքանը միջև վերջ, սկզբից միջև վերջ արկա այդ է։ Տիկին Անահիտը երբ ցիտում է, այսինքն հայ բանաստեղծներից, դա ենթադրում է, այսինքն որ ասմունքի է վերածվում այդ երեկոն, ճիշտ եմ հասկանում։ Եթե երկար չի, գեղեցիկի մեջ է, կարճ կոնկրետի մեջ է, խնդրեմ, բայց հատուկ ասմունքի համար կներես Գագիկ ջան, հատուկ ասմունք լսելու համար ես կգնամ մասնագետների մոտ կան մասնագետների մոտ առավել ևս երբ որ ինքը իր ինտոնացիայով իր խոսքով իմ ականջը չի շոյում դա հաճություն է ապարգևում հա ես չեմ կարող լսել իրան բայց ինքը սարքում է դոգմա բոլորի պետքա լսեն անպայման պետքա լսեն չէ տենց չի պատվիրատուն չի ուզում հիմա պատվիրատուն չի ուզում դա հասկանալի է շնորհակալություն Գոր եւ Ռուզաննա որպես մեր հանդիսատեսի շարքերում գտնվող մարդ խնդրեմ լսում ենք ձեզ կենաց բառը անպայմանորեն պետք է կապել կյանք բառի հետ գրափարում կյանքը անեզական բառ էր եւ հոլովում էր ուրեմն հոլովման պատկերը հետեւյալն էր կյանք սկեանս կենաց ի կենաց կենոք ուրեմն կենաց նշանակել է կյանքերի
եւ լեզվի պատմական զարգացման ընթացքում բառի մաստի նեղացում է տեղի ունեցել եւ այժմ կենաց բառը միայն բաժակաճար բառի հատկապես բաժակաճար բառի իմաստով են գործածում։ Շնորհակալություն ձեր գիտելիքները փայլուն ցուցաբերելու համար եւ քանի որ արդեն ծրագիրն ավարտվում է, այսինքն ճիշտ է աննկատ, բայց 40 րոպեն անցավ, վերջում նաեւ լսենք սիրով ձեզ, խնդրեմ բարձրախոսը փոխանցեք, Մարգար Պապի օգնեմ ձեզ, լսենք։ Բարի երեկո։ Շնորհակալություն խոսք տրամադրելու համար, սիրելի Արտակ, քանի որ ես էլ մասնագիտությամբ հանդիսավար եմ, երեկոներ եմ վարում, ուրեմն եկեք այսօրվա թեմայից շեղվենք, քանի որ այսօրվա թեմաները կենացներն են։ Եվ ես ունեմ իմ տարբերակը, որը լսել եմ մի շատ հիանալի պապիկից, եթե մեզ նայում է Հովանես Պապին, ես ողջունում եմ հիմա նրան, Գյումրեցի Հովանես Պապին, քանի որ մի անգամ, երբ որ ես նա կենացը խմելուց հետո ես նրան ասի անուշ լինի, նա ասեց տղա ջան, երիտասարդ, դեռ նոր ես այս գործի մեջ ու ասեց իմացի, որ դա անուշ բառը չէ, այլ անուշ բառն է։ Դող այդ խմիչքը քեզ ուժ չտա։ Եվ պատմեց մի գեղեցիկ պատմություն, չգիտեմ որքանով է ճշտված այդ տվյալները, ես կուզեմ այդ տեսակետն էլ լինի, երբ որ Նոյնահապետ առաջի անգամ Արարատ լեռան գագաթից իջավ Արարատյան դաշտավայր եւ ճաշակեց խաղողը, այդ խաղողից քաղեց սարքեց մի թուրմ, որ մեր այսօրվա գինին է, վախենում էր խմեր, մտածելով որ դա կարող է թույն լինի։ Եվ նա ասեց ես խմեմ, դուք ողջ եղեք, իր որդիներին ասեց։ Եվ որդիներն ի պատասխան ասին թող անուժ լինի։ Այսպիսի մի տեսակետ էլ կա։ Նախ ողջունում եմ իմ բոլոր գոլեգաներին այստեղ գտնվող։ Շնորհակալություն։ Սիրելի պապիկին, որ շատ ջերմորեն այսօր ակտիվորեն մասնակցեց եւ իհարկե մեր հնագետին, մեր ազգագրագետին, ով շատ ճիշտ բան է։ Իսկ ինչ մնում է թե հարսանիքի ժամանակ թամադա թե հանդիսավար, դա ժողովուրդն է մեզ բնորոշում, թե մենք թամադա ենք, թե հանդիսավար, բայց ավելի հակված եմ մեր սիրելի Տիգրան Գյուլումյանի խոսքին, որ մենք հանդիսավարներ ենք, մենք թամադաներ չենք։ Թամադաները լինում են օջախի մեծերը, ավելի բանիմաց մարդիկ ովքեր։ Ասենք Մարգար Պապիկ։ Ասենք Մարգար Պապիկ, եկեք ծափարենք մեր սիրելի Մարգար Պապիկին։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի Արտակ, այս գեղեցիկ հաղորդումը պատրաստելու եւ ինչ որ միջապով ժողովրդին ինֆորմացնելու կենացների համար։ Շնորհակալություն նաև ձեզ։ Հուսով եմ հաջորդ անգամ այս տաղավար գալուց անպայման կբերենք ձեզ մի վկայական, որը նաև ասում է, որ դուք էլ շատ լավ թամադա կլինեք։ Այո։ Շնորհակալություն, երբեք չեմ փորձել եւ քանի որ արդեն ավարտում ենք ազատ գոտին, հետաքրքիր է վերջում այ հիմա չնայած որ բաժակ չկա Տիգրան, բայց մի փոքրիկ կենաց Լավ Տիգրանը միջև ժպտում է բազմանշանակ եւ նայում է ուշադիր իմ դեմքին Մարգար Պապիկ այո ծափարենք Մարգար Պապիկին որպես զրույցի ամենատարեց բոլորին արդեն դարոշություններ ցանկանում բարի ճանապարհ են ցանկանում ոտքի վրա են կլնում մի խոսքով մի համուր այդ կենաց արդեն մի համուր բոլոր ոտքի վրա լդում են եւ բոլորն էլ ցանկանում են ամենաբարին մեկ մյուսին դա իմ կարծիքով իհարկե տարբեր բառերով տարբեր մտքերով ընդհանուր ասեմ կարճ է ձևիա Շնորհակալություն, կենացը այսպես են ասում, հանգիստ, խաղաղ եւ ճիշտ եւ լակոնիկ։ Շնորհակալություն երկու կողմերին, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ, հաճելի է ձեզ տեսնել մեզ մոտ աղավարում եւ հետաքրքիր զրույց էր։ Իսկ մենք հանդիպում ենք երկուշաբթի սուրբաթ ճիշտ այս ժամին, էկրաններին տեսնում եք մեր էլեկտրոնային հասցեն, գրեք մեզ նամակներ, տեսնում եք հեռախոսահամարը զանգարեք, պատմեք հետաքրքիր դեպքեր եւ կլինի արդեն ազատ գոտի։ Սա ազատ ձեր հեռուստահարթակն է, ես Արտակ Վարդանյանն եմ։ Շնորհակալություն ուշադրության համար։